Ja Paskastanin kaupuni. Asma Paskastane es pahinj kan real partnera Hayastanin security hartseri vra. Imar menk vor et yerkeri ima shat dzhvar orer anskastum ents irants et khakakan hartserov internal hartserov. So eta. Irani hartse shat dzhvar. Իրանը որպես իրականությունը, բարդ իրականությունը եւ մեր հարաբերությունները կառուցելով Իրանի հետ երևի մի քանի շերտերի վրա պետք է աշխատենք։ Անվտանգության շերտում երևի կարող եք ինչ-որ համագործակցություն ունենալ ընդհանուր սպառնալիքների առջև կանգնած եւ սպառնալիքն արել ոչ թե արևմուտքը մնացած երկրները, բայց Թուրքիայի որպես նոր կայսրություն ցանկությունները գործել ներ խուժում մինչև կենտրոնական Ասիա եւ այլ եւ այլ այդ ճանապարհները կարող եք օգտագործել, բայց իմ կարծիքով մենք պետք չէ մեծ հույսեր կառուցենք կապել Իրանի հետ անվտանգության ցեղի հարցերի շուրջ։ Մենք ունենք աշխարհակահաղական ոլորտում հնարավորություն կառուցել լավ կապեր, կոմունիկացիոն կապեր, բայց այս պարագայում, երբ մենք ունենք մի դինամիկա, որի մասին խոսել է Տիկին Պավանյանը, մեր environment-ում և տարածաշրջանում և աշխարհում, ես մտածում եմ, մենք պետք է ավելի շատ աշխատենք Հնդկաստանի հետ և արևմուտքի հետ անվտանգության հարցերով, որովհետև ի վերջո մենք գալու ենք նաև գաղափարական տարանջատումների մեջ և պիտի ընտրես ավտորիտար մոտեցման և դեմոկրատիկ, ասենք, տենց բևեռների մասին, որը ձևավորվում են աշխարհում։ Եվ իմ կարծիքով Հայաստանի համար ավելի ճիշտ ճանապարհ է աշխատել այն ուժային և աշխարհակահաղական կենտրոնների հետ, որոնք նմանատիպ են նայում աշխարհին։ Իրանը մնալու է ավտորիտար երկիր, Իրանը մնում է թեոկրատիա, և լինելով թեոկրատիա այնտեղ միշտ պրոբլեմներ է առաջանալու անվտանգության և աշխարհակահաղական շահերից և շահերից, որը ելնում են կորոնական և ուրիշ մոտեցումներից։ Երկու նարատիվներ են, երկու մոտեցումներ են, և պարտադիր չէ, որ աշխարհակահաղական և անվտանգության արգումենտները հաղթեն Իրանում։ Իրանում կարող է հաղթել թեոկրատիկ իսլամական մոտեցումները։ Եվ այդ ժամանակ Իրանը կմնա չեզոք, ոնց Իրանը մնացել է 2020 թվականին չեզոք։ Եթե ելնես տարածաշրջանային աշխարհակահաղական շահերից, Իրանը չպիտի թողածենի, որ հարավային սահմանները դառնան վտանգավոր, որի մասին այսօր իրանք բարձրագույն խոսում են, բայց իրանք չմիջամտացին պրոցեսների մեջ, որովհետև այդ երկուորությունը իրանց մեջ կա և կմնա։ Դրա համար Իրանը այդ հարցերում այնքան է կայուն չի։ Ես գտնում եմ ավելի նպատակահարմար հիմնել ավելի կայուն արդեն ձևավորված մոտեցումներով երկրների և մոտեցումների վրա։ Իրանը մեր սահմանակիցն է, Իրանը մեր դարավոր հազարամյակների ընթացքում երկիրը, ժողովուրդը, որ հետ պիտի մնանք լավ կապեր մշակույթային, տնտեսական և այլ և այլ, բայց անվտանգության հարցերում ես մի քիչ չեզոք կմնայի, որովհետև նորից եմ կրկնում, դա ոչ թե Հայաստանի մոտեցումներն է, բայց ավելի շուտ Իրանի ոչ կայուն ճակետներում երկվորյակակ մոտեցումն է։ Ես չգիտեմ, շիայի, շիիզմի մոտեցումները կհաղթեն, թե աշխարհակահաղական և անվտանգության խնդիրները։ Իրանում կան բևեռներ իշխանության մեջ, 2020 թվականին հաղթել է այն բևեռը, որը բերեց նրան, որ մենք աժանդակություն չենք ունեցել։ Դրա համար Իրանի հետ պիտի բարենպաս լավն պայմաններ ունենաս, բայց ճակետներում հույսերը կապես և փորձես կառուցել ուրիշ երկրների, մանավանդ որ հայկական դիվանագիտական քաղաքական ներուժը այնքան մեծ չէ և ավելի ճիշտ կլինի կենտրոնանալ այն ուղղությունների վրա, որտեղ մենք կարող ենք ունենալ ավելի հստակ նվաճումներ արևմուտքում, մերձավոր արևելքում կան երկրներ, որի հետ պետք է կառուցել հարաբերություններ և Հնդկաստանի հետ։